Բաքու պետական այցի շրջանակում ռուսական պատվիրակության կազմում գտնվող ՌԴ ԱԳ նախարար Սերգեյ Լավրովն անդրադարձել է հայ-ադրբեջանական հարաբերությունների թեմային։ Ի պատասխան ռուսական առաջին ալիքի լրագրողի հարցի Լավրովն ասել է, որ գլխավորը Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների միջև 2020-22 թվականներին ձեռք բերված եռակողմ պայմանավորվածությունների ոգուն և տարին հետևելն է։ Դրանք ներառում են իրավիճակի բոլոր ասպեկտները, ինչպես նաև այն հարցերը, որոնք պետք է լուծվեն վերջնական և ամբողջական կարգավորման համար։ Մենք կողմ ենք խաղաղության պայմանագրի շուտ ապույտ կնքմանը և հաղորդակցությունների ապաշրջափակմանը, նշել է Լավրովը, շեշտելով, թե իբր Հայաստան ղեկավարությունն է սաբոտաժի ենթարկում հաղորդակցությունների ապաշրջափակման գործընթացը։